Բարի ողջություն եմ ցանկանում զտարյուն հայերին, մաքուր հայերին, ճիշտ հայերին։ Ժողովուրդ ջան, հայր ջան, աղբերներ ջան, սենց երկու օրա մտածում եմ, ուզում եմ հասկանամ, չեմ կարող հասկանամ, կարողա մի բարի Արել դուք ասեք, էլի մի հատ բարի խորհուրդները դուք տաք, ինչին է հարցը վերաբերում, ուրեմն երկու օր առաջ այս Վենսի գալու օրը մենք որ ազգային ժողով էին գնացել այն դիմումի պատասխանի հետևից։ Լավ, ինչ եղավ, ինչ չեղավ, դուք գիտեք, ասել եմ դիմումի պատասխանը եկավ շատ հիմար պատասխան, անհեթեթ պատասխան, կարճ ասած այդ պատասխանով մեզի մեր պահանջը ուրեմն վերաբերվում էր, որ պատերազմի 44 օրյա այսպես կոչված պատերազմի քննիչ հանձնաժողովի նյութը այդ եզրակացությունը, որը որ ղեկավարեց Անդրանիկ Քոչարյանը, պետքա հանրայնացվի։ Իմ կարծիքով մեր պահանջը, եսի ինչ պահանջ չէր, ոչ էլ քաղաքական ինչ-որ ենթատեքստ ուներ, ճիշտ է։ Հիմա մեր պահանջը չի բավարարվել, քանի որ ընդեղից եկել է պատասխան, որ այդ ամեն ինչի տակ դրած արդեն գրիֆ են, գաղտնիության գրիֆ է դրած ու արխիվացված է։ Կարճ ասած պատասխան չունենք տալու։ Հիմա երկու օր է սրանց այս ֆեյք կան նաև մարդիկ շամպես հարցակվել են, դու էլի, դու սենց, դու նենց, ճիշտ է ես փորձում եմ ամեն կերպ իրան շանտեղ չդնեմ, քանի որ ոնց որ ասում է շունը հաչած քամին փչի, բայց դե մեկ-մեկ այնպես բաներ են գրում, որ պրոստը չես կարող էլի հասկանաս այս մարդկանց տրամաբանությունը ոնց է աշխատում, էլի կա արդյոք Են մեկը այլես հիվանդա էր բասմեկ, հիվանդա էլի երևաց, էլի ֆլան, էլի ֆստան, արա ես կարող եմ առողջական հիվանդ եմ, բայց ձեր նման գլխից հիվանդ չեմ, այ խպնվածներ, էդ իմ ասացի մեջ էդ ինչ եք տեսել, ինչ սխալ բան եմ ասել, կամ են Անդրանիկ Քոչարյանի հիմար այդպես պաստուպի տնողներ, որ տենց էլի հարցակվել եք վրես, Ինչ գնացեք աղետի գոտի, ես բան չեմ ասում, դուք գնացեք ինքներդ աղետի գոտի, Անդրանիկ Քոչարյանից էլ հարցրեք, ու ձեզ կասեն Անդրանիկ Քոչարյանն ով է։ Ու ոնց ալնում, որ ասենք Անդրանիկ Քոչարյանը քննիչ հանձնաժողով է ղեկավարում, ու վերջում բան չունեն ասելու մեզի, դες չի լնում, մեկ, ինչի չի լնում։ Ուրեմն ժողովուրդ ջան, հայրենակիցներ ջան, այս թեման վերաբերվում է բոլորիս։ Ամենայն դեպս ես հələ մարդ չեմ տեսել իմ ծանոթների մեջ, իմ շրջապատի մեջ, որ այդ մարդկանց չհետաքրքրի ախպեր 44 օրը այսպես ասած պատերազմը խեմ ասում այսպես ասած, որտեղ իմ խորին համոզում եմ, դա պատերազմը չի էլի։ Դա նախապես պլանավորված շատ ակուրատնի սաղ գծագրած սպանդ այլ է, սպանդ մի քիչ ճիշտ բառ չի ստե, տղեկին տարել են կոտորելու, տրամադրված, որ իրանց այս քաղաքական այս ինչ հարցերի մեջ կա։ Հիմա այսի պատերազմ ասելը արդեն սխալ է։ Այնտեղ կան, չէ՞, տես մի հատ է զանգված կա, էլի ասում է, ինչ եք այսքան տարի ինգե, այս մեր Արունը պխտորում դե հիմա պատերազմ էր, դե երեխա են զոհվել են, երեխա են կորել են։ Արա, տես բան ասող բառան։ Պատերազմը 41 թվին էր, որ տղամարդիկ գնացել էին ֆրոնտ կռվում էին, կնանիկն ու երեխեքներն ստե զավոդներում աշխատում էին 3 մեն, գյուլա էին սարքում, որ իրանց տղամարդիկ գյուլա ունենային կրակելու։ Այդ էր պատերազմը, ոչ թե ձեր պես, որ ընդ 44 օրային տղեկին տանում էին վաշտերով, գումարտակներով, մսաղացի բերան տալում տղեկին կոտորում էին, դուք ստե օբյեկտներում թափանները էիք լցում, հետո էլ մի հատ բաժակ էիք բարձրացնում, զինվորի կենաց էիք խմում։
Որ մել ասում եք պատերազմ էր, տարանը նենց հա, ինչ եք ուզում, էլ մի ուզեք, մեր ուզածը հոսաղդ լսել եք, իմ ուզածը, այսքան վաղթել եմ մարդկը, որ մինչև հիմա չի հասկանում ես ինչ եմ ուզում, արդարություն եմ ուզում, ես իմ երեխուն եմ ուզում, ես իմ աղբոր բալին եմ ուզում, որի ծնունդյան օրն է վաղը, ես ուզում էի վաղը այդ երեխուն պաչեի, ծնունդը շնորհավորեի, բայց ես այդ ամեն ինչից զրկված եմ 6 տարի ու դուք այսքան վաղ չեք հասկանում ես ինչ եմ ուզում, ինչի մար եմ պայքարում, որ սկսել եք էլի հաչալ, շամպես, էլի երևաց, խի որ են վաղ պատերազմից հետո աղարելի ասել ամենօրյա ռեժիմով Ղարաբաղից ձեզի տեղեկություն էի տալի ում երեխեն որտեղ ոնց ինչ եւ այլ, այն վաղ լավ էր։ Այն որ պատերազմից հետո իմ ինվալիդ հալովս ինչով կարում էի այդ երեխեքին զինվոր բալեքին օժանդակում էի իմ թոշակառու հալովս ծնդուս փող ճարելով տղեկին ինչը պակաս պռատ կար առնելով տանելով հասցնելով այսօր ինձ գրեմ եք արա դու ինչ ունես արած որ մի հատ Քոչարյան Անդրանիկին ես փնովում ես չեմ ասում որ ինձ ինչ-որ մեկը շնորհակալություն հայտնի բայց ոչ որ պետք է որ բան չիմանալ սկսեք հաչալ վրես արա Հերիք արա ոսկոր չունեմ էլ գցեմ դեմներդ գրմռակ այ համբալներ Քաղաքում հելնում եմ ման եմ գալի արա տրանսպորտ եմ նստում կա մեջներից այդ մեկը չկա որ ինձ ռաստ գա դուսա ասելիքն ասի պրյամո երեսիս Լավ շեղվեցի պրոստը թեմայից որ ճիշտն ասած շատ էի ջղանացած բայց հիմա ասեմ Ուրեմն քնի հանձնաժողովի թեման անպայման ոնց ուզում ա լինի մենք պետք է հասնենք դրան որ դրանք պետքա իրանք դա այդ զեկուցա հայնարարեցնեն չունեք հայնարարեցնելու ուրեմն ես սենց եմ մտածում ուրեմն որների տակի քաք է այնքան շատ է շատ լավ գիտեք եթե հանրային արեցիք այդ ամեն ինչը զեկույցը սաղի տեն որի տակի քաքը կներեք էս ոչ հիգիենիկ բառախ շարի համար բայց ուրիշ տարբերակ չկա սրանց ասելու արա եթե մաքուր եք պատերազմ ձեր ասած պատերազմը չեք դավաճանել բա բերեցիր անդո քննեցիր վարչապետ քննեցիր նախարարներ քննեցիր ֆլան արիր ֆստան արիր դե որ մաքուր եք ճիշտ եք դե բերեք ու հանրայնացրեք այդ թեման ասեք հես արա ինչ եք ուզում մեզնից մենք սաղ տոշնի արել ենք Այս այլ է մեղավորենը չեք ասի, գիտեք խի, որտև սաղիդ որը պոլնի կակոտ արա, ու գիտեք, որ ասեք էտի դարնա հանրային թեմա, սաղիդ սենց են անելու, ջոգիկ, այդ տրա համար էլ չեք ասում, տրա համար էլ պագի գրիֆի տակը, գաղտնիության գրիֆը դրիք, ճամպի կարխի, հայիշ ձեր կարծքով էտի տես մնալու է արխի, էտի հելնելու է, ու դուք էլ ասելու եք, որովհետև այս թեման, այս ազգի, են տոկոսին հետակ, որ իրոք այս երկրով, այս երկրի էղածով, այս երեխեքով, այս մեկը մյուսին կարենցակով հետաքրքրված են կամ իրոք, սաղն էլ պտի պահանջ ներկայացնեն, սաղ, Ում հետաքրքրում այս թեմա, նախբեր, ես մի քանի օրվա մեջ 929 ստորագրությունով այդ դիմումը ուղարկեցի ազգային ժողով, որ պատասխան տային ինձ գրավոր։ Տվեցին գրավոր, ասեցի, հիմա բառացի չեմ ասի, բայց ով շինթանուր թեման է, չկա ասելու բան, ոչ չկա, խի չկա։ Եթե չկա ասելու բան, ինձ մնում է մենակ մի ենթադրություն անել։ Որտեվ եթե ձեր տակը մաքուր է, բոլորիդ է վերաբերվում։ Բոլորիդ, ընդդիմություն, իշխանություն, չգիտեմ էսեն, եթե չեք ուզում ես թեման հանրային անա, ուրեմն սաղիդ կակերը հլելու է ջրերես, վсё, ուրիշ ըստե մեկնաբանություն էլ ես չեմ տենում, մաքուր եք, պուբլիկավատ արեք,
Դե այդքան մաքուր եք, ասում եք, մենք մաքուր ենք, մենք էս ենք, մենք են եք, պուբլիկ ավատարեք, թո մարդիկ իմանար, դա սոխսակ, թո ես մեկ իմանամ, կտենամ ճիշտ եք ասում, արա ես իմ հոբարեն կգամ կասեմ, արա ներող կլնեք, ախպեր, ձեզ այսքան վաղտ քարե կարկուտ եմ թափել ձեր գլխին, սխալ եմ ելել, փաստորեն դուք արդար ճիշտ տղեկ եք, ախպեր, դե պատերազմեր, հա, դե կարա կապացուցեք, արա, չեք կարա Որովհետև ես կարամ սաղիտ ապացուցեմ, թե ինչքան դուք դավաճանական գործողություն եք արել ընդեղ։ Ոնց ալեմ, որ գալիս են հայտնվում են ստե բարձր պաշտոնների, ոնց ալեմ։ Ինչի համար են տալի։ Հենց են, հենց։ Այս երկրում հենց են, ոչ մեկին ոչ մի բան չի տալի։ Ղարաբաղում պաշտոնի են, եկանց թե մեկ և դրուկ էլի պաշտոնի են։ Ինչի մար, պարտվելու տարա, թե ճիշտ հրամանները կատարելուտ։ Բայց այդ ամեն ինչիտ նիտոգում տուժողել են մեր տղեքը։ Զովան մեր տղեքը, անետ կորան մեր բալեքը, դուք էլ օխայ աբրեք, հլը մի հատ էլ այսօր, եթե ես հելում եմ մի հատ պահանջ եմ ներկայացնում, այդ ձեր տուզիկներին քսի տակ վրես, դավայ հլը սկսեք հաչալ վրեն, խիերա, ասող եք էլ եք արեք դեմս ասեք, արա, չկակ այդքան մեկնում եք այդ կայնեք, խեք արա տես շամպես հաչում վրես, արա, ժողովուրդ ջան, հայեր ջան, Պարզ հասարակ հարցակ, ես իմ ինչ բարդ բան չի, ոչ էլ ինչ-որ քաղաքական թեմա է, ընդամենը պատերազմի, այդ քննիչ հանձնաժողովի զեկույցը թող հանրայնացնեն, մենք էլ իմանանք, լսենք, ասենք, հա դե ախպեր, մարդիկ այսքան տարի գործ են արել, մարդկանց հետ խոսացել են, մարդկանց քննել են, լսել են, այս եզրակացությունն էլ արել են, մենք էլ լսենք ու հասկանանք։ Ինչ է կատարվես, վենց, իրանց, ըստ իրենց։ Ես իմ բայով գիտեմ ինչ է եղել։ Բայց եթե ես սկսեմ իմ իմացածով գործողություններ անել, վտի ասեն, հոպ, ախպեր։ Արեք, մաքուրեք, ճիշտեք, արեք, ցույց տվեք, ներկայացրեք։ Չէ, Այդտեղ արդեն են որ ասում է մեզնից չնեղանակ։ Են վաղտ մենք չենք արդեն դնելու նավի բր, որը դրաստ եկավ։ Եղտոտեք, պետք է պատասխան տակ, մաքուր եք, վերեք ներկայացրեք ձեր մաքրությունը, մենք էլ հասկանանք, ընդունենք։ Ես ասում եմ իմ հոբարեն, դուք վերեք ինձ ներկայացրեք ձեր եղածը, ես էլ կայնեմ, եթե ճոգեմ դուք ճիշտ եք ասում, ես եմ սխալվել, ես ձեզնից ներողություն կխնդրեմ։ Բայց ես վստահ եմ, որ այդպես բան չի կարող լինել։ Եթե ինձ մարդիկ հարց տան ու ես դրա տակ բան չունենամ պահելու, ես պրям կասեմ, ես սենց է էլի։ Էս է էլի, ինչ է, էս է, ճիշտ էս է, գնացեք ստուգեք, ոնց ուզում եք։ Ոչ թե Փագեմ, կողեմ սեյֆը 7 բալնիկ քաշեմ, տոկնել քաշեմ վրեմ, որ ոչ մեկ հանգարց չիմանա, որ վաղը մսոր դեմս դնելու չունեն։ Այ դուք հենց դրանից եք վախում։ Փագիկ դրիկ սեյֆը, որ վաղը մսոր ձեր դեմը դնելու չունենան մարդիկ։ Ձեր դեմը արդեն լիքը դնելու ունենք, արխայինել եք։ Ձեր շահերից է բխում, կարոջ, իշխանավորները էլ, ընդդիմությունները։ Ամեն ինչ արեք, ձեր մաքրությունը, ձեր ճիշտ ապացուցելու համար, այս թեման հանրայնացեք։ Չէ, ուրեմն սաղեք տակը քակ կա, ծերից ծեր։ Դե գնացեք դուք ձեր մեջ էլ բիբր արեք։ Ծնողներին էլ խնդրում եմ, մի քիչ այս ամեն ինչին ուշադիր ելեք, զոհվածների հարազատներին, նորից կրկին անգամ եմ դիմում։ Մեր երեխեքին, մեր տղեքին պլանավորված սպանդի են տարել, կոտորացի են տարել, ներողություն եմ խնդրում, սպանդը մկշալ բան է, բոյնա է կոչվում, ներողություն եմ խնդրում, պրոստ ասած։ Մեր տղեքին
պլանավորված տարել են կոտորելու։ Ու այդ ամեն ինչը մենք շատ լավ գիտակցում ենք։ Նորից եմ կրկնում, ընդեղ պատերազմ չելը։ Ընդեղ եղել է դավաճանված, կոտորած, դժվել են մեր դարեքը, ու այսօր իրանք ասում են մեզի ասելու բան չունեն։ Ինչ արել են, կոպիտ ասած հենց իրաց բանով լավ են կարել, մենք մեր նպատակների հիմար ենք արել, ֆլան ֆստան, ձեզ էլ ասելու բան չունեն, գնացեք, դուք ձեր դարդով, դուք ծնողներ ջան գնացեք ձեր շիրիմներին խնկարկումն արեք, մենք էլ սենց անհայտության մեջ մնալով մխկտանք։ Իրանք էլ օխայ վենսու լեպս տրցնեն։ Դուք էլ կայնեք այտենց նայեք, ասեք հա դե պատերազմ էր, չկա, մոռացեք էդի, որ պատերազմը դե չել։ Լավ մնացեք, ժողովուրդ ջան, ես փորձելու եմ մաքսիմալ քիչ խոսամ, որովհետև հասկացել եմ, որ բայց նորից եմ ասում, ցավները տանեմ, քաղաքական կոչեր չեմ անում, ոչ էլ եւ ոչ որ ուզենայի մտնել քաղաքականություն, շատ լավ ինձի հնուց ճանաչողները գիտեն, ես կարայի մտնել ու այսօր, բայց ինձ քաղաքականությունը չի հետաքրքրում։ Ինձ հետաքրքրում է մեր երեխեքի ճակատագրերը, որոնք արդեն 6-րդ տարին է տեղեկություն չունենք, ու դա մի հոգի չի կամ երկուսը չի, 191 հոգի անհայտ կորած, դա անհայտության մեջ է, ու այդ տղեկով ուղակի չհետաքրքրվելը ու չպայքարելը իրանց ճակատագրով, ես կհամարեմ այետի ամենամեծ դավաճանությունը, որ ես կարող անեմ իմ կյանքում։ Դրա համար ես այդ դավաճանությունը երբեք չեմ անի ու միշտ էլ քանի հələ ոտի ձեռի եմ, հələ քանի հələ ուղեղս աշխատում է, ես այդ ամեն ինչի դեմ պայքարելու եմ, շարունակելու եմ ու պետք է հասնեմ արդարության։ Ով էլ այդ իմ պայքարիս մեջ հետս կողս մեջքից դեմիցս հետս կգա, ես ձեր սաղի ցավը տանեմ։ Ով էլ չի գա Աստված ձեր հետ, ով էլ քար կշպրտի վրես, թող նույն բախտին, նույն ցավին ինքը արժանանա, որ հասկանա այդ քարը ոնց ֆռած եկավ տվեց իր ճակատին։ Էլ բան չունեմ ասելու, մնաք բարով, լավ մնացեք ժողովուրդ ջան, ու փորձենք այս հարցի վերաբերյալ լինենք մի հատ միասնական ու սաղովի կուզենամ լսեմ տարբեր մարդկանց տարբերակներ, ինչ ճանապարհով մենք կարանք հասնենք այդ արդարության, այդ ամեն ինչի իրական պատկերը ստանալուն։ Ինձ այդ է պետք, ուրիշ բանի պայքար չունեմ։ Հույսով եմ մարդիկ կգտնվեն, որ այդ հարցում միասնականությունը կլինի ու կարանան գոնե այս հարցում միասնական ձևով եթանք այս հարցի հետևից։ Ցույց տանք մյուսներին, որ եթե որ ասում է գեղհավքի գերանքը կոդրի։ Քաղաքական թեմա չենք անում, ջոկ մեկ, չեմ ասում, մենք մեր ճշտի հետևից։ Այն ինչ որ մեզի հասնում է, ինչ որ մեզի պետք է օրենքով տրվի, դրա հետևից, ուրիշ բանի հետևից չենք եթում։ Մնաք բարով ժողովուրդ ջան, լավ մնացեք։ Շնորհակալ եմ, որ ժամանակ գտաք ինձ լսեցիք։ Իսկ այն մասայի համար էլ ում համար, որ իմ դեմքը այդքան տահաճոտ էս գարշելի է, զզվելի է, մի նայեք, ուղղակի մի նայեք, տեսակ անջտեք, ֆրծրեք գնացեք, ձեզի համբերություն եմ մաղթում, լավ մնացեք։